Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմն արձագանքել է տեսալսողական մեդիայի մասին օրենքին եւ այն կարծիքներին, թե օրենքը սահմանափակելու է մասնավորապես ռուսական ալիքների հերարցակումը Հայաստանում։ Ի պատասխան այն հարցի, թե Հանրապետության նախագահի կողմից 3 ստորագրված ազգային ժողովի ընդունած տեսալսողական մեդիայի մասին օրենքի հետ կապված կարծիքներ են հնչում, որ օրենքով սահմանափակվելու է մասնավորապես ռուսական ալիքների հերարցակումը Հայաստանում, եւ ինչպես նախագահի աշխատակազմը կմեկնաբանի այդ տեղեկություններին, աշխատակազմից պատասխանել են։ Միջև Հանրապետության նախագահի կողմից ձեր նշած օրենքի ստորագրումը Հանրապետության նախագահի աշխատակազմում հանգամանալիս քննարկումներ են տեղի ունեցել ազգային ժողովի падգամավորների, ոլորտի լիազոր մարմինների ներկայացուցիչների, ինչպես նաև շահագրգիռ կազմակերպությունների ու անհատների հետ, որոնց արդյունքներով համապատասխան վերլուծություն է ներկայացվել Հանրապետության նախագահին։ Օրենքի շուրջ երկխոսություն է եղել նաև Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանության ներկայացուցիչների հետ, ըստ Հանրապետության նախագահի աշխատակազմի ուսումնասիրությունների եւ վերլուծությունների, հիշալ օրենքն առերևույթ սահմանադրականության խնդիր չունի, հետեւաբար նախագահը չէր կարող այն ուղարկել սահմանադրական դատարան։ Տեսալսողական մեդիայի մասին օրենքը ստորագրելով Հանրապետության նախագահը հանդես է եկել հայտարարության, մասնավորապես ընդգծելով, որ սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունների շրջանակում հետևելու է դրա կիրառմանը։ Հայտարարության մեջ Հանրապետության նախագահը կարևորել է օրենքի անցումային դրույթներով նախատեսված գործողությունները մասնավորապես համապատասխան միջկառավարական պայմանագրերի կնքում, ենթաօրեց դրական նորմատիվ իրավական ակտերի ընդունում, որոնց հիման վրա էլ պետք է կատարվի արտերկրյա հեռուստաալիքների, այդ թվում նաև ռուսական հաղորդումների հեռարձակումը, և անհրաժեշտ համարել դրան ժամանակին և հստակ իրականացումը, ինչը բխում է մեր պետական շահերից։ Նշելով, որ առկա խնդիրները պետք է կարգավորվեն քննարկումների և միջկառավարական պայմանագրերի համաձայնագրերի միջոցով, Հանրապետության նախագահը կարևոր է համարել արդեն իսկ սկսել աշխատանքներն այդ ուղղությամբ և հիշյալ պայմանագրերի համաձայնագրերի ստորագրումը և վավերացումն ավարտել մինչև այս տարեվերջ։ Այդ պարագայում արտերկրյա հեռուստաալիքների հեռարձակման հետ կապված որևէ խնդիր չի կարող լինել, խորհուրդ ենք տալիս ընդհանրապես մանրամասն ծանոթանալ Հանրապետության նախագահի ստորագրմանը ներկայացվող օրենքների վերաբերյալ հայտարարություններին և մասնավորապես այս օրենքին առնչվող հայտարարությանը։ Օգոստոսի 7-ի ժամը 11:00-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 39,985 դեպք, որոնցից 32,008 առողջացած, 777-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդության պայմանին հաստատի բուժում է ստանում 6,972 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 172,994 թեստավորում։ Այսպիսով ունենք կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված 166 նոր դեպք և 452 առողջացած։ Հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանն անդրադարձել է սոցցանցերում իր շուրջ ծավալված խոսակցություններին և նոր ընկերուհուն։ Հայ գրոսմայստերը իր Facebook-յան էջում մասնավորապես գրել է. «Այս տարին անտանելի բարդ տարի էր ինձ համար, տարի, որը անհասկանալի կերպով փոխելու է մեր կյանքը։ Համենայն դեպս այն արդեն իմը փոխել է։ Արիանային կորցնելը ամենավատ բանն էր, որ ես երբևէ զգացել էի։ Այս դժոխքի միջով անցնելը ստիպեց ինձ հասկանալ ինքս ինձ ու վերլուծել կյանքս։ Ես գիտեմ, որ Արին միշտ ուզում էր, որ ես ազնիվ լինեմ, ճշմարիտ լինեմ ինքս ինձ հետ և մարդկանց առջև բաց, քանի որ ես հենց այդպիսին եմ։ Այսպիսով ակով ես ուզում եմ անկեղծանալ իմ կյանքում վերջերս կատարվելիքի մասին և խոստանալ շարունակել լինել անկեղծ իմ ողջ կյանքի ընթացքում։ Հիմնական բանը, որ ես ուզում եմ կիսել ձեզ հետ, այն է, որ ես այժմ ունեմ մարդ իմ կյանքում, որը ստիպում է ինձ կրկին ցանկանալ ապրել, ճակատագիրը ինձ սեր ու լույս բերեց անիի կերպարանքով, և ես զգում եմ, որ այսօր այդ բոլոր դժբախտություններն անցյալում են։ Արին ամենաբարի ու նվիրված մարդկանցից է, որ ես երբևէ հանդիպել եմ։ Մեր հետաքրքրությունները ու նպատակները կյանքում շատ նման են։ Նա հասկանում է ինձ բոլոր լեզուներով, ուզում եմ նաև տեղեկացնել, որ հասկացել եմ այն, որ եթե իմ առողջությունը կյանքը թույլ տան, ես շախմատ կշարունակեմ խաղալ մինչև իմ կյանքի մայրամուտը։ Ես հարգում եւ հարգելու եմ կնոջս հիշատակը ոչ թե 1 տարի, այլ իմ ողջ կյանքի ընթացքում։ Ես վստահ գիտեմ, որ նա կցանկանար, որ ես շարունակեի ապրել եւ երջանիկ լինել կյանքում։ Ես հավատում եմ, որ սիրել իմացող մարդիկ կհասկանան ինձ։ Ես շնորհակալ եմ Անին եւ ընկերներիս բոլոր դժվարին պահերին կողքից լինելու համար։ Սիրելիներս, նամակիս հիմնական նպատակը ձեզ տեղեկացնելն էր, որ ես երջանիկ եմ, առողջ եւ շնորհակալ Աստծուն, որ շրջապատված եմ սիրով։ Մաղթում եմ, որ դուք բոլորդ ունենաք սեր եւ առողջություն, քանզի չկա կյանքում առավել կարևոր ոչինչ»,- գրել է Լևոն Արոնյանը։